Երեկ ազգային ժողովում քննարկում էր եւ այդ քննարկման ժամանակ այս մարդը իբրև թե փաստաթուղթ է հրապարակել, ինչի ասել, չնայած դա ում է հետաքրքիր, ասել ես, ծախել ես, հայտարարել ես, որ Արցախը, Նիկոլ, Ադրբեջանի մաս է, վերջ, ուզում ես պատառոտվի, ուզում ես քեզ այրի, ուզում ես ինչ ուզում ես արա, դու ես արել, դու ես հրաժարվել Արցախից, դու ես հրաժարվել 150 հազար հայությունից, շրջափակման եղած ժամանակ դու ես դավաճանել էր ժողովրդին, հետո էլ երբ որ հարձակվել են, դու ես հրաժարվել հերթական անգամ արցախահայությունից, այնպես որ այս ամեն ինչը քո վրա է տարածում, բայց այսպես էլ ինքը հրապարակում է, գիտեք, չնայած հայտնի խոսք ասում են, անբարոյականին են բան վիճակում էլ որ բռնես, մեկը որևէ մեկը չի կարող իր վրա հաստատել, կամ ասենք ասում են Նիկոլին դիմացը նստի մեկին կտրատի, չգիտեմ, այրի, մոխրացնի, ասեն դու ես արել, չէ, ինքը մի հատ ինչ որ բան ձևով կարդարանա։ Էս ֆենոմենալ է, վիրտուոզ։ Երեկ մտերիմներից մեկը մի այնպիսի բան ասեց, ասեց ինքը հանճարեղ անբարոյական է։ Երկրորդ այդպիսի որակ, երկրորդ այդպիսի կատեգորիա, իսկապես երևի համաշխարհային պատմության մեջ էլ ես վերջին դարաշրջանում որ փնտրես չի գտնի, հանճարեղ անբարոյականի նման ինքը կարողանում է վիրտուոզ կերպով ամենավերջին տականքությունը, սրիկայությունը, դավաճանությունը, մատնությունը այսպես մանիպուլատիվ փորձում է պտտացնել ու շրջել։